Հաջորդ թեման մենք անցնում ենք անիզոտրոպիա, օպտիկական անիզոտրոպություն։ Առաջին պարագրաֆը օպտիկական անիզոտրոպության որոշ գիտափորձերի նկարագրություն։ Անիզոտրոպությունը, երբ որ մենք իզոտրոպ միջավայրն էինք բացատրում, ասացինք, թե անիզոտրոպ միջավայրը որն է։ Ուրեմն իզոտրոպ միջավայրը այն էր, որ միջավայրի հատկությունները ուղղությունից կախված չեն։ Լինում է մեխանիկական անիզոտրոպիա, լինում է ջերմային անիզոտրոպիա, շատ հետաքրքիր երևույթ է, լինում է նաև օպտիկական անիզոտրոպիա։ Օպտիկական անիզոտրոպիան նշանակում է, որ օպտիկական իզոտրոպությունը նշանակում է, որ լույսի տարածումը տարածման ուղղությունից կախված չէ միջավայրում լի հետ լույսի փոխազդեցությունը, այսինքն Բեկման ցուցիչը կոպիտ ասած։ Իսկ անիզոտրոպ միջավայր նշանակում է, որ միջավայրի Բեկման ցուցիչը կախված է լույսի տարածման ուղղությունից։ Ուրեմն անիզոտրոպություն նշանակում էր, որ միջավայրի հատկությունները, օպտիկական հատկությունները կախված են ուղղությունից։ Այլ կերպ ասած, անիզոտրոպ միջավայրում, իզոտրոպ միջավայրում եթե կարող էին գրել դեն հավասար էպսիլոն է, անիզոտրոպ միջավայրում այդպես չեն կարող գրել, որտեղ տվյալ էլեկտրական դաշտի լարվածությունը տվյալ ուղղության կարող է բերել մեկ այլ ուղղությամբ բևեռացման եւ հետեւաբար ինդուկցիայի վեկտորի։ Այսինքն նրանց կապը արդեն տրվում է ոչ թե սկալյար էպսիլոնով, այլ էպսիլոն իժի թենզորով, որը նշանակում է, որ դիելեկտրիկ թափանցելիությունը տարբեր ուղղությունների համար տարբեր է։ Հետևաբար նաև Բեկման ցուցիչը տարբեր ուղղությունների համար տարբեր է։ Այդպիսի ուղղությամբ առաջին փորձերը արվել են 1670 թվականին Բարտոլինիի կողմից իսլանդական սպատ կոչված կալցիումի բյուրեղի վրա։ Այդ կալցիումի բյուրեղի վրա գցելով տարբեր ուղղություններով լույսի ճառագայթներ, Բարտոլինին նկատեց հետևյալը, այսպիսի տեսք ունի իսլանդական սպատը։ Տեսավ, որ մի հատ ուղղություն կա, որ եթե գցում ենք լույսը, նա տարածում է ինչպես իզոտրոպ միջավայրում։ Այդ ուղղությունը նա անվանեց օպտիկական առանցք։ Ու եթե այդ օպտիկական առանցքի ուղղությամբ այսձև կտրված, արդեն նորմալ կտրված բյուրեղի վրա մենք լույս ենք գցում, նա տարածում է միջավայրում ինչպես իզոտրոպ միջավայրում, այսինքն նրա հետ ոչ մի տարօրինակություն չի փոխվում, բևեռացումը չի փոխվում, տարօրինակություն չի կատարվում, բևեռացումը չի փոխվում, մի խոսքով տարածում է ինչպես իզոտրոպ միջավայրում։ Իսկ եթե վերցնենք ու լույսը գցենք անկյան տակ առանցքի նկատմամբ, մենք կնկատենք, որ միջավայրում առաջանում են երկու ալիքներ, երկու տեսակի բեկում, տարբեր անկյունների տակ։ Եվ այս երևույթը կոչվում է երկբեկում։ Ընկնող ճառագայթի ալիքային վեկտորի եւ օպտիկական առանցքի կազմած հարթությունը կոչվում է գլխավոր հարթություն։ Մենք տենում ենք, որ միջավայրում առաջանում են երկու ալիքներ եւ միջավայրից դուրս գալուց հետո էլ, քանի որ երկրորդ անգամ այստեղ բեկում տեղ ունենում, իրար զուգահեռ տարածում են երկու ալիքներ։ Ու իրոք այս բյուրեղով, եթե մենք օպտիկական առանցքի նկատմամբ անկյան տակ նայենք որևէ առարկայի, ասենք օրինակի համար կոպեկի կամ ինչ-որ գնդիկի, մենք երկակի կտեսնենք դրանց, որտեղ երկու ալիքներ են նրանցից եկող ճառագայթը բաժանվում է երկու ալիքների։ Ըստ որում այդ երկու ալիքներից ասենք, որ երկուսն էլ գծային բևեռացած։ Մեկը գծային բևեռացած է գլխավոր հատույթին ուղղայած հարթության մեջ, մյուսը բևեռացված է գլխավոր հատույթի մեջ։ Եթե կենթանի պատկեր ուզենանք տենանք, այսինքն ճառագայթը գցում ենք, մենք ներսում մենք տեսնում ենք, որ բաժանվում է երկու մասի եւ հետո այսպես զուգահեռ տարածում են։ Երրորդ փորձը, եթե մենք վերցնում ենք օպտիկական առանցքին ուղղահայաց ենք գցում, այդ դեպքում երկուսի անկման անկյուններն էլ 0 են, հետևաբար Բեկման անկյուններն էլ պետք է լինեն 0, Բեկման օրենքի համաձայն, հա, եւ հետևաբար նրանք նույն ուղղությամբ են տարածում, բայց բոլոր դեպքերում միջավայրում կան երկու ալիքներ, հա։ Ինչպես ենք իմանում, որ կան երկու ալիքներ։ Մենք տեսնում ենք, որ եթե գծային բևեռացած լույս ենք գցում, հա,
օպտիկական առանցքի նկատմամբ ինչ-որ մի թեթևանկյան տակ, ապա միջավայրում առաջանում են երկու ալիքները տարբեր բեկման ցուցիչներով եւ հետեւաբար այդ երկու ալիքները անցնում են տարբեր օպտիկական ճանապարհներ, ստանում են տարբեր փուլային փոփոխություն եւ փուլերի տարբերության պատճառով սկզբում գծային բևեռացած լույսը, հետո դուրս է գալիս ընդհանուր դեպքում էլիպտիկ բևեռացած լույս։ Ուրեմն ասենք, որ այդ ալիքներից մեկը, որի բևեռացումը ուղղայած է այս հարթությանը, եւ որը մենք պատտելով տեսնում ենք, որ նրա բեկման ցուցիչը, բեկումը կախված չէ այս անկման անկյունից, կոչվում է սովորական ալիք, անգլերեն ասած ordinary wave, եւ նշանակում են NO տառով։ Իսկ երկրորդը, որի բեկման ցուցիչը կախված է անկյունից, հա, կոչվում է եւ բևեռացումը այսպեսին է, հարթության մեջ է բևեռացած, կոչվում է անսովոր ալիք, extraordinary NE, անսովոր ալիք։ Այս փորձնական արդյունքները մենք պետք է բացատրենք։ Բյուրեղներ կան, որոնց մոտ անսովոր ալիքի բեկման ցուցիչը մեծ է սովորական ալիքի բեկման ցուցիչից, դրանք կոչվում են դրական բյուրեղ։ Բյուրեղներ կան, որ հակառակն են, անսովոր ալիքի բեկման ցուցիչը փոքր է սովորական ալիքի բեկման ցուցիչից, դրանք կոչվում են բացասական բյուրեղներ։ Եվ այսպես փորձում ենք այս Բարտոլինիի ստացած փորձնական արդյունքները բացատրել տեսական ձևով։ Դրա համար մեր լեկցիաների մեջ կան 8.2 եւ 8.3 պարագրաֆներ, որոնք մանրամասն պետք չի, բայց նրանց մեջ արդյունք կա, որից մենք օգտվել։ Ուղղակի հիշենք որոշակի բաներ մենք պետք է իմանանք։ Առաջինը դա այն է, որ կարելի է ապացուցել նույն ձևով, ինչ որ մենք իզոտրոպ միջավայրերի համար ենք արել, այստեղ է կարելի անել էներգիայի պահպանման օրենքը գրելով ու ստանալով, մենք կարող ենք ապացուցել, որ թափանցիկ միջավայրերի համար էպսիլոնի կան իրական եւ սիմետրիկ տենզոր է։ Եվ մաթեմատիկայից հայտնի է, որ իրական սիմետրիկ տենզորը միշտ կարելի է բերել անկյունագծային տեսքի։ Այսինքն այդ դեպքում մենք էպսիլոն ի-ին կարող ենք գրել էպսիլոն ի դելտա ի-ժ, ըստ որում էպսիլոն ի-ին այսպիսի տեսք ունի, անկյունագծային տեսք։ Իսկ էպսիլոնին այս էպսիլոն x-ն է, մենք սովորաբար 2x չենք գրելու, գրելու ենք էպսիլոն x, էպսիլոն y, էպսիլոն z։ Ընդհանուր դեպքում թափանցիկ միջավայրի համար դիէլեկտրիկ թափանցելիության տենզորը ունի այսպիսի տեսք եւ ամենաընդհանուր դեպքում այս էպսիլոն x-ը, էպսիլոն y, էպսիլոն z-ը իրար հավասար չեն։ Այն դեպքում, երբ որ այս էպսիլոնները իրար հավասար են, դա կոչվում է խորանարտային բյուրեղ եւ նա իրականում իզոտրոպ է։ Իզոտրոպ է, բոլոր էպսիլոնները հավասար են։ Երկրորդ դեպքը կարող է էպսիլոն x-ը հավասար լինի էպսիլոն y-ի, բայց հավասար չլինի էպսիլոն z-ի։ Դա կոչվում է միառանցք բյուրեղ եւ նրա առանցքը ուղղված է z ուղղությամբ։ Եվ երրորդ ամենաընդհանուր դեպքը, երբ որ բոլոր էպսիլոնները իրար հավասար չեն, դա կոչվում է երկառանցք բյուրեղ։ Եվ այսպես խորանարտային բյուրեղում բոլոր էպսիլոնները իրար հավասար են եւ հավասար են էպսիլոն 0։ Բեկման ցուցիչն էլ մի բեկման ցուցիչ ունի այսպիսի միջավայրը, որի բեկման ցուցիչը հավասար է արմատ էպսիլոն 0։ Երկրորդ դեպքը, երբ որ ունենք միառանցք բյուրեղ, հա, որը ունի երկու բեկման ցուցիչ։ Մի բեկման ցուցիչ դա էպսիլոն x-ը հավասար է էպսիլոն y-ի հավասար է էպսիլոն ուղղահայաց ենք անվանում նրան, այդ դեպքում մի բեկման սովորական ալիքի բեկման ցուցիչը հավասար է արմատ էպսիլոն ուղղահայաց, իսկ անսովոր ալիքի բեկման ցուցիչը հավասար է արմատ էպսիլոն զուգահեռ։ Էպսիլոն զուգահեռն էլ էպսիլոն z-ին է հավասար, այսինքն z-ը հենց օպտիկական առանցքն է։ Մենք ասում ենք դրան զուգահեռ, օպտիկական առանցքին զուգահեռ բեկման ցուցիչ եւ օպտիկական առանցքին ուղղահայաց բեկման ցուցիչ կամ մեկ-մեկ առաջանցնելով ասեմ, մեկ-մեկ սրան անվանում են n զուգահեռ, n ուղղահայաց սրան անվանում։ Այդ ձևել ենք նշանակում մեկ-մեկ, հա, նա հավասար է, նա հավասար։ Միառանցքանի բյուրեղի մի հատ շատ լավ օրինակ է, ընդհանրապես բյուրեղները բարդ կառուցվածք ունեն, դրա համար իրանց օրինակը բերելը ձեզ համար տեսանելի չէ լինի, էլի։
Ինչ է նշանակում մի առանցքանի բյուրեղ։ Բայց շատ հեշտ է հասկանալ հեղուկ բյուրեղների օրինակի վրա։ Հեղուկ բյուրեղները դրանք այն միջավայրերն են, որոնց միջոցով դուք գիտեք, երևի լսել եք։ Հեղուկ բյուրեղական մանիտորներ, հեղուկ բյուրեղական համակարգիչներ, հեղուկ բյուրեղական հեռուստացույցներ եւ այլն եւ այլն։ Դրանք հեղուկներ են, որոնք բաղկացած են այսձև երկար մոլեկուլներից, որոնք ձգտում են իրար զուգահեռ դասավորվել։ Ու արդյունքում նենց է ստացվում, որ եթե ապակյա պատերի մեջ ենք դնում, համապատասխան պայմանների առկայության դեպքում, այս հեղուկ բյուրեղի մոլեկուլները այսձև դասավորվում են իրար զուգահեռ, միջինում իրար զուգահեռ, այդպես ասեմ։ Եվ հետևաբար մենք ունենք այս ուղղությամբ սիմետրիա։ Սա կարելի է անվանել օպտիկական առանցք։ Սրա ուղղությամբ Բեկման ցուցիչը ուրիշ է, իսկ սրան ուղղահայաց, այս ուղղությանը ուղղահայաց հարթության մեջ Բեկման ցուցիչը ուրիշ է։ Այսի մի առանցքանի բյուրեղի օրինակ է։ Եվ վերջապես երկառանց բյուրեղները ունեն 3 Բեկման ցուցիչ՝ արմատ էպսիլոն x, արմատ էպսիլոն y, արմատ էպսիլոն z։ Սրանք մենք պետք է իմանանք մեր հաջորդ տեսական մոտեցումների ժամանակ։ Ուրեմն այն կոորդինատական համակարգը, որտեղ մենք ունենք դիելեկտրիկ թափանցության տենզորը անկյունագծային տեսքով, կոչվում է գլխավոր դիելեկտրական առանց, այն առանցները, որոնց դեպքում մենք ունենք։ Ուրեմն անցնելով առաջ, հիմա ենթադրենք մենք ունենք հարթ մոնոխրոմատիկ ալիք, որը կարելի է ներկայացնել այսպիսի տեսքով։ Եվ յեն, եւ դեն, եւ հաշը ու համատական են այս կոմպոնենտի։ Դիտարկում ենք ոչ մագնիսական միջավայրեր, մյուն հավասար է մի։ Եվ սա ընդհանուր փուլն է ալիքի։ Ինչ որ հիմա մենք անում ենք, կարելի ասել ինչ որ առումով կրկնություն է, որովհետև հիմնական մասը, սկզբնական մասը մենք արել ենք արդեն իզոտրոպ միջավայրերի համար։ Ստեղ տարբերությունը միայն նա է, որ իզոտրոպ միջավայրերի համար մենք գրում էինք, որ դեն հավասար է էպսիլոն է, այսինքն դեն ու յեն ունեն միևնույն ուղղությունը, հիմա դեն ու յեն միևնույն ուղղությունը չունեն, որովհետև դեն հավասար է էպսիլոն իժի եժ։ Տարբերությունը դրանում է, բայց մնացած առումներով համարյան նույնն է, դրա համար առանց շատ մանրամասնելու մենք կարող ենք գնալ առաջ։ Ունենք Մաքսվելի հավասարները, այս երկու հիմնական հավասարները, ու եթե այս տեսքի ալիքների համար, եթե մենք տեղադրենք ստեղ, կատարենք հատանցման գործողություններ, հիշում եք, ըստ ժամանակի հատանցյալը հեշտ է, մինուս օմեգա անգամ է շտրիխ, որտեղ է շտրիխը դա հատանցյալն է ըստ այս լրիվ արգումենտի։ Ռոտորին էլ հավասար է կա անգամ է վեկտորական արտադրյալ, բայց է շտրիխ։ Դիվերգենցիային հավասար է կա անգամ դե վեկտորական բանը, դե շտրիխ սկալյար արտադրյալ, որը տվյալ պահին մեզ պետք չի, դրա համար չենք գրում։ Սրանք տեղադրելով այս հավասարումների մեջ, իրականացնելով, ստանում ենք երկու այսպիսի հավասարումներ։ Մենք այս հավասարումներից այն վաղտել էինք նույն եզրակացություններ անում, ինչ որ հիմա էլ ենք անում։ Առաջին հավասարումից բխում է, որ դեն ուղղահայաց է կային, դեն ուղղահայաց է հաշի։ Դեն ուղղահայաց է կային, նշանակում է մենք կարող ենք նկարել այսպես, դեն ուղղահայաց կային, հա? Բայց նաև մենք ունենք դեն ուղղահայաց է հաշին, այսինքն պետք է հաշն էլ նկարենք ուղղահայաց դեին, բայց այնպես, որ հաշը ուղղահայաց է նաև կային, ուրեմն նշանակում է հաշը ուղղահայաց է կային, հաշը ուղղահայաց է դեին, այսինքն հաշը ուղղահայաց է դեկա հարթությանը, ուրեմն հաշը պետք է նկարենք այս։ Առաջ իզոտրոպ միջավայրի համար մենք ասում էինք, որ քանի որ դեն հավասար է էպսիլոն է, ուրեմն յեն էլ այս ուղղություն ունի։ Յեն, հաշը եւ կան կազմում են աչ եռյակ։ Բայց հիմա չենք կարող այդպիսի բան ասենք, որովհետեւ դեն ու յեն նույն ուղղությունը չունեն։ Դեն, հաշը եւ կան են կազմում աչ եռյակ, հա։ Իսկ ինչ վերաբերվում է յեին, միայն կարող ենք տվյալ դեպքում մենք ասել հետեւյալը, որ յեն անպայման ուղղահայաց է հաշի։ Դա նշանակում է յեն դեի նկատմամբ ինչ որ անկյուն է կազմում,
բայց ուղղայած է հաշին։ Եթե ուղղայած է հաշին, ուրեմն yen գտնվում է հաշին ուղղայած դեկա հարթության մեջ։ Այսինքն yen կարող ենք նկարել այսպես, հա, որտեղ d-ն ու yen ունեն անպայման ինչ-որ կազմած անկյուն ալֆա, որը միջավայրի անիզոտրոպ լինելու պատճառով է առաջանում։ Անգլերենում այս ալֆան կոչվում է walk of angle։ Հայերեն ու ռուսերեն անուններ մարդիկ չեն մտածել, դե չեմ մտածել։ Ինչ վերաբերում է pointing-ի վեկտորին, մենք հիշում ենք, որ pointing-ի վեկտորը սահմանման EH վեկտորական արտադրյալն է, ուրեմն ուղղայած է E-ի եւ H-ի։ Այս EH հարթությանը եթե ուղղայած կանգնացնենք, կլինի այսպիսի բան pointing-ի վեկտորը, հա, այսպիսի բան։ Որպես փոխուղղայած կողմերով բաներ, ճառագայթներ, մենք ստանում ենք, որ սա էլ է ալֆա, ինչպես սա էլ ալֆան։ Այսինքն S-ը K-ի նկատմամբ կազմում է ինչ-որ անկյուն։ Դա նշանակում է, որ միջավայրում էներգիան տարածում է ուրիշ ուղղությամբ, փուլը տարածում է ուրիշ ուղղությամբ։ Փուլը դա K-ն է նկարագրում, հա, K-ն է փուլի պատասխանատու վեկտորը։ Իսկ S-ը նկարագրում է էներգիան։ Այսինքն եթե մենք անիզոտրոպ միջավայրում տեսնում ենք ճառագայթը ոնց է գնում, դա իրականում ճառագայթի էներգիայի ուղղությունն է, իսկ փուլը գնում է ուրիշ ուղղությամբ, ու փուլը կարող է գնալ նաև բոլորովին ուրիշ արագությամբ։ Մի քիչ կարող է էներգիայից հետ ընկնի, կարող է մի քիչ էներգիայից առաջ ընկնի, դրա համար է ստացվում, որ որոշ դեպքերում կարող է փուլի արագությունը լույսի արագությունից մեծ լինի, որտեղ մեկ-մեկ փուլը առաջ է ընկնում։ Հիմա եկեք միած sense նշանակում կատարենք, կան հավասար է օմեգա բաժնած cn, այսինքն n-ը մոդուլը ունի բեկման ցուցիչի իմաստ, բայց n-ին վերագրում ենք նաև վեկտոր, հա, ռեֆրակցիայի վեկտոր է կոչվում սա։ Այսինքն սա նշանակում է, որ անիզոտրոպ միջավայրերի համար մենք պետք է սկզբից n-ի ուղղությունը ասենք, որ ուղղությամբ է լույսը տարածում, k-ի ուղղությունը, որպեսզի ասենք այդ ուղղությամբ իր n-ը ինչի է հավասար։ Հիմա սա տեղադրելով այս հավասարումների համակարգի մեջ, մենք ստանում ենք մի քիչ ավելի պարզ տեսքով, h հավասար է n-ի է, d-ն հավասար է nh։ Հիմա այս h-ը, որ տեղադրենք այս երկրորդ հավասարման մեջ, կստանանք կրկնակի վեկտորական արտադրյալ, որը բաց մինուս ցավով կարող ենք բացել եւ ստանում ենք սա։ Հիշելով, որ d-ն էլ հավասար է էպսիլոն e, հա, էպսիլոն ij, d-ն հավասար է d-j-ին հավասար է, սրա j կոմպոնենտը գրենք։ D-j-ին հավասար է էպսիլոն ij, ej, իսկ սրա j կոմպոնենտը հավասար է n քառակուսի j կոմպոնենտը, չէ, i կոմպոնենտը գրենք։ I կոմպոնենտը հավասար է n քառակուսի e մինուս սրա i կոմպոնենտը n-i կլինի, իսկ սա սկալար արտադրյալ է, սկալար արտադրյալը գրենք nj, ej, ստե ամենտեղ եղավ ej, իսկ սա գրենք n քառակուսի դելտա ij, ej, եւ ej-ին ընդհանուր հանենք, կստանանք այսպիսի հավասարում։ Եկեք հասկանանք այս ինչ հավասարում է։ Ստեղ գրած է ինչ որ գործակից անգամ ex, գումարած մեկ ուրիշ գործակից անգամ ey, գումարած մեկ ուրիշ գործակից անգամ ez հավասար է 0։ Հետո նույնը մի հատ ուրիշ հավասարում բանը ստեղ մենք փաստորեն j-ին արժեքներ տվեցինք, հա, ու գումարեցինք, ստե թենզորա բազմապատկած էս ex, ey, ez, ու դա հավասար է 0-ի։ Մի հատ ստանում ենք առաջի սյունը բազմապատկած դրանով, ստանում ենք հավասարում, երկրորդ սյունը բազմապատկած դրանով, ստանում ենք հավասարում։ Եվ ունենում ենք փաստորեն 3 հավասարումների համակարգ 3 հատ անհայտով ex, y, ez։ Այդ հավասարումների համակարգը ունի ոչ զրոյական լուծում, այսինքն միջավայրում ex, y, ez-ը հավասար չեն 0-ի, լույսի իրոք միջավայրում տարածումը, եթե այդ հավասարման մաթեմատիկայից անցել եք, գլխավոր դետերմինանտը հավասար է 0-ի, այսինքն սրա դետերմինանտը հավասար է 0-ի։ Ստանում ենք դետերմինանտ սա հավասար է 0-ի։ Սա մի հատ հավասարում է,
n-ի նկատմամբ, որպեսզի n-ը գտնենք էպսիլոնի տարբեր կոմպոնենտներից կախված։ Բայց սա եթե բացենք, մի հատ խճուճ երկար հավասարում է, որը կոչվում է ֆրենելի հավասարում։ Այս ձև երկար հավասարում է։ Ուշադիր եղեք, մենք պետք է nx, ny, nz տարածության մեջ ուղղությունը ֆիքսենք, ճառագայթի տարածման ուղղությունը պետք է ֆիքսենք, ասենք L-ի անկյուններով, հա? Ու գրենք nx-ը հավասար է սինուս φ, կոսինուս թետա, ճշգրիտ բաները չեմ ասում, էլի կարևոր չի դա։ N անգամ, n-ը հավասար է n անգամ այդ սինուս մինուս եւ այլն եւ այլն։ Ny հավասար է n անգամ m-յուս բանը անկյունները, կոսինուս φ, սինուս թետա եւ այլն եւ այլն։ Nz հավասար է կոսինուս թետա։ Մի խոսքով հիշում եք էլի այդ ձևերը, քանի որ մեր նպատակը դա չի, դրա համար էդի առանձնապես չեմ գրել։ Հետևաբար դրանից հետո թետան ու ֆին, այսինքն ճառագայթի տարածման ուղղությունը ֆիքսելուց ու թելադրելուց հետո մենք ստանում ենք n-ի նկատմամբ հավասարում, 4-րդ աստիճանի հավասարում, n-ի նկատմամբ, որը իրանից այդ 4-րդ աստիճանի հավասարումը մենք լուծում ենք ու ստանում ենք n-ի համար արժեքներ, հա? Այսինքն ստանում ենք, որ տվյալ ուղղությամբ կարող են լինել այսքան ճառագայթ, երկու ճառագայթ տարբեր բեկման ցուցիչներով, որտեվ n քառակուսու նկատմամբ 4-րդ աստիճանի հավասարում է, բայց երկու լուծումն են, էլի, իրական լուծումներ, որովհետև n քառակուսու նկատմամբ երկու լուծում ենք ստանում, հետևաբար n-ի նկատմամբ, եթե դա մի հատ էլ արմատանենք պլյուս մինուս, մինուսը իմաստ չունի, պլյուսն է կարևոր։ Մի խոսքով երկու լուծումներ ենք ստանում, այսինքն յուրաքանչյուր ուղղությամբ լույսը տարածվելուց ունի երկու բեկման ցուցիչներ, երկու հնարավորություններ։ Եթե մենք օրինակի համար այս բանը հարթությունը պատկերը նկարելու լինենք nx, ny, nz տարածության մեջ, մենք կունենանք այսպիսի երկու հարթություններ, որ իրանք իրար մեջ են ու իրար վերադրված են։ Ընդհանուր դեպքը լավ պատկերացնել այդքան կարևոր չի, մենք մասնավոր դեպքն ենք նայելու, էլի հեսա։ Սա կոչվում է ալիքային վեկտորների 4-րդ կարգի մակերևույթ է, խոճուճ ինչ-որ մակերևույթ է։ Բայց մենք նայելու ենք կոնկրետ միառանցքանի բյուրեղների օպտիկական հատկությունները, այսինքն մենք կոնկրետացնելու ենք հիմա մեր մոտեցումը, այսինքն այն դեպքի համար, երբ որ էպսիլոն x-ը հավասար է էպսիլոն y-ի եւ հավասար է էպսիլոն ուղղայած եւ էպսիլոն z հավասար է էպսիլոն զուգահեռ։ Այդ դեպքում այն մեծ հավասարումը, ֆրենելի հավասարումը, տրոհվում է երկու բավականին պարզ արտադրիչների։ Եվ սրա լուծումը երկու հնարավորություն ունի, կամ այս առաջին արտադրիչն է հավասար 0-ի, կամ երկրորդը։ Երբ որ առաջինն է հավասար 0-ի, էսի սովորական է, n-ը հավասար է անկյունից կախված չի, n-ը հավասար է արմատ էպսիլոն ուղղայած։ Սա սովորական ալիքի բեկման ցուցիչն է։ Իսկ երկրորդի համար մենք ստանում ենք այս ձև բան, երբ որ երկու այս հավասարումը, այս արտահայտությունը հավասարեցնում ենք 0-ի, բաժանում ենք էպսիլոն զուգահեռ էպսիլոն ուղղայած, ստանում ենք այսպիսի բան։ Սրա տարածական պատկերը, այն բարդ նկարը, որ մենք նկարել էինք, վերածվում է մի հատ սֆերայի գնդոլորտ, մի հատ էլ էլիպսոիդ, որի մի առանցքը արմատ էպսիլոն ուղղայածն է, մյուս առանցքը արմատ էպսիլոն զուգահեռն է, հա։ Եթե այդ էլիպսոիդը կտրենք x-z հարթությունով, այսինքն երբ որ ny-ը տեղադրենք 0-ի, մենք ստանանք այսպիսի պատկերներ։ Պատկերացրեք այդ էլիպսոիդը այս առանցքի շուրջ, եթե բանը շրջանը պատտենք բոլոր ուղղություններով, կստանանք այդ գնդոլորտը։ Իսկ եթե էլիպսոիդը պատտենք, կստանանք բանը, էլիպսը պատտենք, կստանանք էլիպսոիդը։ Մի խոսքով, իրանց հատույթը ունեն այսպիսի տեսք։ Երկու հնարավորություն կա ստեղ։ Երբ որ արմատ էպսիլոնը փոքր է, արմատ էպսիլոն զուգահեռը փոքր է արմատ էպսիլոն ուղղայածից, դա կոչվում է բացասական բյուրեղ։ Եվ երբ որ արմատ էպսիլոն զուգահեռը մեծ է արմատ էպսիլոն ուղղայածից, սա կոչվում է դրական բյուրեղ։ Հիմա այս դեպքում մենք ինչ ենք անում, այս օրինակի վրա հասկանանք, թե այն բարդ մակերևույթի հետ մենք ոնց պետք է վարվենք։
պետք է լույսի տարածման ուղղությունը ֆիքս ենք, ասենք ենթադրենք լույսը տարածում է այս ուղղությամբ։ Եվ այս մակերևույթի հետ հատույթները, այս հատման կետերը տալիս են մեր բեկման Սա սովորական ալիքի բեկման ցուցիչն է, որը արմատ էպսիլոն ուղղահայացն է, առանձնապես հաշվարկելու բան չկա։ Իսկ սա անսովոր ալիքի բեկման։ Որպեսզի այս հավասարումից անսովոր ալիքի բեկման ցուցիչը որոշենք, եկեք մի հատ այսի պրոյեկցիաներ տանենք, nx-ը ny-ը որոշենք, հա, եւ nx-ը ny-ը եթե nx-ը nz-ը, ny-ը պարզը 0 էր, այդ հարթությամբ էինք մենք հատել։ nx-ը հավասար է ny սինուս թետա, nz-ը հավասար է ny կոսինուս թետա։ N-ն այս է, անսովոր ալիքի բեկման ցուցիչը։ Եվ տեղադրելով այս հավասարման մեջ, մենք ստանում ենք այսպիսի հավասարում անսովոր ալիքի բեկման ցուցիչի համար։ Անսովոր ալիքի բեկման ցուցիչը ոնց է կախված էպսիլոն զուգահեռ եւ էպսիլոն ուղղահայացից։ Ստեղից երևում է մասնավորապես, եթե թետան հավասար է 0-ի, թետան հավասար է 0։ Մենք ունենք լույսը տարածում է օպտիկական առանցքի ուղղությամբ։ Թետան հավասար է 0։ Մենք ստանում ենք, որ n-ն հավասար է արմատ էպսիլոն ուղղահայաց։ Իսկ n-ն էլ էր հավասար արմատ էպսիլոն ուղղահայաց։ Ուրեմն նշանակում է մենք ստանում ենք, որ n-ն հավասար է n-ի, նույն բեկման ցուցիչներն են, լույսը տարածում է ոնց որ իզոտրոպ միջավայրում, մի հատ բեկման ցուցիչով։ Իսկ եթե անկյան տակ է տարածում, մենք ունենք n-on այսպիսին է, իսկ n-ն այսպիսին է։ Ընդհանուր դեպքում մասնավորապես եթե թետան հավասար է 90 աշճան, հա, օպտիկական առանցքին ուղղահայաց տարածվելուց n-ն այդ դեպքում մաքսիմումն է լինում, ամենամեծը, կամ n-ն տարբերությունը։ N-ն լինում է արմատ էպսիլոն զուգահեռ, իսկ n-ն արմատ էպսիլոն ուղղահայաց, հա։ Դրական բյուրեղի համար n-ն լինում է մաքսիմումը, իսկ բացասական բյուրեղի համար ընդհակառակը n-ն լինում է մինիմումը։ Ուրեմն այսքանը միառանցքանի բյուրեղների օպտիկական հատկությունների վերաբերյալ